Բարև ձեզ, հուսով եմ, որ լավ եք, քանի որ մի երկու հարց ունեմ ինձ արդեն դիմաց մարդկանցից, ովքեր խորհրդատվության են դիմել, բայց մի երկու հարց ունեմ իրանց պատասխանելու, ուզեցա իրանց հարցերին էլ սենց պատասխանել, ու նաև մի քանի հարցի կպատասխանեմ ամսի 29-ի ուղիղ եթերից, քանի որ շատ-շատ են հարցերը, իսկ ես ուզում եմ, որ բոլորը ուշադրության արժանանան։ Ուրեմն, սկսենք ես մի հարցից, ստեղ պետքա կազմենք քարտեզը մարդու, նախ և առաջ, ապրիլի 20, 04, 1982, Գյումրի, 17, 30, հարցը դիրեկցիաների մեջ ուրանը միացած է իջնող հանգույցին, նայենք, միացնենք ուրեմն դիրեկցիաները, տեսնենք ինչ է անում ուրանը, դնում եմ դիրեկցիաները ծննդյան քաղաքով, չնայած մարդը միգրացիայի արա ուրիշ տեղ ապրում, դա էս սրա համար կարևոր չի։ Տակ, ուրանը, ստեղ բան չի անում, ստեղ ինչ է անում, ստեղ MC-ի վրա է, այս արդեն ծրվում է, այսքան դուք իրան արդեն զգացել, պրծել եք, ու MC-ին տրին է անում, ուրանը, այսինքն, այս իցեն, այս ուրանը, իցեն եկելա ու ուրանինա անում, իցեն որտեղա 4, 3, 57, ուրանը 3, 54, տեսեք արդեն ծրվում է, նայմենք ձեր մոտ ինչ անում ուրանը, ղեկավարում է 6-րդ տունը, գտնվում է 3-րդում, ղեկավարում է 6-ը, գտնվում է 3-րդում, 4-ից, սա ընտանիքում ձեզ մոտ կամ ձեր քրոջ մոտ, ոնց արդեն ասեցի, կամ քրոջ մոտ տամփոփոխությունն է, կամ ձեր աշխատանքն է, երրորդ տունը նաև մեքենան է, կարող օրինակ մեքենան որոշեք փոխել, աշխատանքային մեքենա ձեզ տան նոր, կամ ձեր քույրը ունենա նոր աշխատանք, կամ եղբայրը, ամեն դեպքում կապը լինում է 6, 3, 4, և քանի որ կետուի հետ ամիացած, ստեղ մտածում եք, հա, սրա հետ էիք, ոչ թե նրա, այն սրա հետ էիք դու, կետուն միացած, ինչ կարատա, դա կարատա, էլի մտածում եմ մեքենա փոխեք, քրոջ եղբոր մոտ ինչ-որ հարց լուծվի, ուշադրություն դարձրեք, որ ես ուրանը ձեր Վեներային արել վերջացրել ա սեքստիլը լուսնին անում, այսքան ոչ թե ստենց կնայենք, այլ իրան կնայենք ես ռազվյասկայի մեջ լուսնի հետ կապված, լուսինը ձեզ մոտ 10-րդ տունն ա ստատուսն ա ղեկավարում և գտնվում ա 6-ում, ամեն ինչ ցույց ա տալիս աշխատանքի վրա, ինչ որ մի բան կավարտեք կախված տանից աշխատանքի թեմայով, Տաթև ջան, սենց դա կլինի, նայում ենք մյուս հարցը, տակ, 11, 2, 11, 02, 1973, 5-ից կեսից 6 Երևան, լավ, վերցնում եմ միջինացված 5-ից 45, հարցը հետևյալն է, էս պահի համար դիրեկցիաները միացնենք, արդյոք կստանա վիզա, լավ կլինել, որ ասեիք, երբ ա վիզայի դիմում, ինչ վիզայի ա դիմում, բայց քանի որ այդ ինֆորմացիան չկաշխատենք նրանով, ինչ ունենք, վիզայի համար մեզ պետք են 3-ին 3-րդ տները, Մերկուրի, Յուպիտեր, ասինդենտը Մերկուրին միացած ա, դեսինդենտը ապոզիցիա ա անում, Մերկուրին այդ քարտեզում ինչով ա զբաղված, Մերկուրին այս քարտեզում ղեկավարում է 6-րդ տունը, ղեկավարում է 8-րդ տունը ու գտնվում է 2-րդ տանը, 6-8 առողջության տներն են, 2-րդը ռեսուրսի տունն է,
ու միա ասցենդենտին, միանում ասցենդենտը եկել է։ Իսկ թվում է, որ մարդը պետք է առողջական ինչ-որ հարց լուծի կամ ֆինանսական հարց, որտեղ 8-ն ու 2-ը ֆինանսների տներն են։ Կարող է, օրինակ, բուժման նպատակով վարկ վերցնի կամ խնայած գումարը ծախսի։ Ստեղ ինչ կամ երրորդ տունը բան չի անում, MC-ն ստատուս չի փոխվում։ Ստեղ ամեն դեպքում էլի ֆինանսական եւ առողջության տեսակ էլի 6-րդ տուն, առողջական կամ ֆինանսական հարցեր եմ պատկերացնում, որ լուծի գանե ջան, ի վիզա չեմ տեսնում։ Եթե տրանզիտներով նայենք, դիցուք այս պահին կան ինչ-որ 9-րդ տանը ակտիվ բաներ, Սև Լուսիննա, էն էլ Կետուի հետ միացած ըս ընթացքը գիտեք, ու ինչ անում Վեներայինա, անում Վեներան ամեն դեպքում հարաբերություններնա, այս քարտեզում տնայինը եւ 9-րդ տունը կարա այս ընթացքում անի, այ եթե այս երկորը բուկվայնը դիմի կարա, որովհետեւ Վեներան 9-րդ տան ղեկավարնա, բայց քանի որ Վեներանը մտածում է, որ մենակ ինքը չի դիմում, պարտնյորի հետ է դիմում, բայց ընդեղել տեսլենք, որ ասցենդենտին միացել էր Մերկուրին, դեսցենդենտին Քառակուսի էր արել։ Մի երկու հարց էլ պատասխանենք։ Աղջիկը սուսման մեջ որ ոլորտում հաջողություն կունենա 29-12-2014, իրականում շատ ճիշտ են սենց հարցերը երեխեքին բուհ ուղարկելուց առաջ, մամաներ մտածեք ես մասին, 2014 առավոտյան 10:30 արմավիր, առավոտյան 10:30 արմավիր, նոր կակրած մարդու էի անում կոնսուլտացիա արմավիրից։ Ինչ ունի աղջիկը, ինչ նախադրյալներ ունի ուսման համար, քանի որ կոնկրետ հարցնում են ուսման ոլորտի մասին, կներեք, ոնց որ միշտ չի անջատել հեռախոսից ձայնը, նայում են կոնկրետ ուսման համար, 3-րդ տունը, 9-րդ տունը եւ մասնագիտական կողմնորոշման համար, աշխատանքի համար եւ նպատակի համար արդեն 6-ն ու 10-ը։ 3-րդ տանը ցուլնա, այսինքն ինքը պետք է սովորի էլիտնի դպրոցում, լավ դպրոցում, 9-րդ տանը կարիճնա, ես կմտածեմ, որ բարձրագույն կրթությունը ստանա ոչ այնտեղ, որտեղ որ ծնվելա ու շատ հին բուհում ստանա։ Հիմա ուղղությունների հետ կապված ինք ամեն դեպքում աշխատելու է հավանաբար սննդի ոլորտում կամ երեխաների, տների հետ կապված, կանանց հետ կապված, մայրիկների հետ կապված, երկրորդ տանը Լուսինը նշանակում է, որ իրան լավ ազգում է, որ բայց ագրեսիվ Լուսինը ու սենց կվադրատների տակ։ Մերկուրին սենց քառակուսիներ անելով Վեներայի հետ միացած, իստումա, որ ձեր աղջիկը շատ լավ գրում է, լավ ստեղծագործական ջիղ ունի, նաև Պլուտոնը ստեղ կարող է նաև մի քիչ էլ սուտասան լինի այս բացասական ասպեկտների դեպքում, քանի որ իրահույզերը ապագայում ցույց չի տալու, իրահույզերը, իրամտքերը սահմանափակելու են։ Բուն, եթե արևով ասենք ինչ ոլորտ գնա, արևը Սատուրնում, շինարարություն, դիզայն, տների, տեսեք, ստեղ էլ ատուն, օրինակ ինքը ուզում է, Մերկուրին էլ մտածում է ստրուկտուրայի մասին, ինքը չի ուզում տան դիզայնով զբաղվի կամ ճարտարապետությամբ զբաղվի, շինություններ գծագրի, ես դա խորհուրդ կտայի, հատկապես խորհուրդ կտայի ռեստորաններ գծագրել, սննդի կետեր, եթե հնարավորություն կա դրանցով զբաղվել, եւ ինչը իրան փող կբերի ստրեսով սպորտով, կներեք, սպորտով զբաղվելը իր փողը իրանը շատ ագրեսիվ ավերաբերվելու ձեր երեխան, երբ որ ապագայում իր փողերին կպնեն։ Նանուլը ինչ է հարցնում, Սոլյարը քանի տոկոս պրոգնոստիկա է տալիս, 100%։ Եվ եթե իմը մի պահ նայեմ, շատ շնորհակալ կլինեմ, պոզիտիվ անի։ Նայենք Նանուլ մի պահ ձեր Սալյարը այս տարվա։ Տակ, Նանուլը ծնվել է 93 թիվ դեկտեմբերի 12-ից, նկատեցիք նույն օրը ինչ նախորդ, այս նույն մարդը, 22 դեկտեմբերի 12-ին ծնվել, 1993 թիվ, ժամը առավոտը 10-ն, օյ, չէ, Նիտուդաս Մադրու, 2 Երևան, հա, Նանուլի քարտեզը հիշեցի,
Երկուս Երևան, իրա մոտ բաներ, նորա լիալուսնի օրներ ծնվել, 10-րդ, 6-րդ տուն, ապոզիցիա, չէ, լավ չեմ հիշում, 9-3, տակ, սա լարն ենք միացնում էս տարվա, տեսնենք էս տարի, եթե իհարկե Երևանում եք դիմավորել, չնայած ես գտնում եմ, որ մարդը որտեղ որ դիմավորում ա Սալառը, մեկա իրա ծնված քաղաքինն ա գործում, ինքսին վրա մի քանի անգամ փորձել եմ, ես եղել են անգամներ, որ Հայաստանում չեմ դիմավորել իմ ծնունդը, իմ Սալառը, ու ճիշտն ասած, մեկա Երևանով ա աշխատել։ Տակ, 10:02-ս ակտիվացել ա, արևը մտել ա ձեր աստիճան, ինչ ծրագրեր ա բերել էս տարի ձեզ, ձեր հույզերը ամբողջությամբ պարտնյորի վրա են, արևը 12-րդ տան կուսպիդի վրա շատ հաճախ ենք տեսնում և կուսպիդին մոտ մոլորակներ Սալյառում, դրանք ավելի ազդեցիկ են դառնում, աչքի ընկնում արևը իրա լավ ասպեկտներով, տեսեք հլը Յուպիտերին, ինձ թվում ա ինչ-որ մեծ լավ ճամփորդություն կունենա արտասահման, եթե դեռ չեք ունեցել, կամ առհասարակ միգրացիայի հարց կարող ա քննարկվել, քանի որ Պլուտոնն էլ աստեղ, Պլուտոնը ձեր ստատուսը միգրացիայի մեջ, տրանսֆորմացիա արտասահմանում, արևն էլ Յուպիտերին էլի արտասահմանի նշան ա, Յուպիտերը սպիտակ լուսնի հետ ա, օջին դաժը վաժմոժնը, կարող ա ընկերուհու ընկերոջ հետ գնաք ձեր կամ ամուսնու, որտև Յուպիտերը 11-ի ղեկավարն ա, ու կարող ա միանգամից այդ գործը չստացվի, առաջին տան ղեկավարը Ուրան նշանակում ա, որ դուք ազատություն եք ուզենալու էս տարին անուլ, ավելի անկախ լինել, ավելի ձեր ուզածը անել, միգուցե ինչ-որ անակնկալ բաներ կմոգոնեք, կանեք, վատառումով չեմ ասում մոգոնեք, առաջինի ղեկավարը երրորդում հնարավոր ա քույրեր եղբայրների վրա ուշադրություն դարձնեք, չոր անակնկալ լինի իրանց հետ կապված, անակնկալ փաստաթուղթ ստորագրեք, մեքենա գնեք, վաճառեք շատ անակնկալ կերպով, ամեն դեպքում երրորդ տանը մեծ հաջողություններ եք ունենալու, բարի բուն իմաստով մեծ հաջողություններ, ու սա վերադարձա արդեն նախկինում ունեցածի, գիտեք, հնարավոր ա նաև մի ընկերուհու ընկերոջ հետ սկսեք շփվել, ու մեթվել վաղուց չեք շփվել, նաև այս Սալառի մեջ տեսնում ենք Ռախուն երկրորդ տանը կետուն 8-րդ տանը, այսինքն եթե ինչ-որ վարկ ունեք այս տարի կփակեք պարտնյորի օգնությամբ, բնականաբար, որովհետև կշարքն ա, և նախաձեռնողականություն կցուցաբերեք, կարմիկ ինչ-որ, չէ, սոտկի մեքենա եք առնելու ես տարի, հնարավոր ա նաև ևս մի բալիկ, գիտեմ, որ դուք արդեն բալիկներ ունեք, ինչի, որովհետև 5-րդ տան ղեկավարը 11-ում, 11-ը նաև նպատակներն են, որպես ուրանի տուն, ու տեսեք ռետրո, ևս մի, ու տեսեք կարմիք հանգույցներին լավ ասպեկտներ անում, ուզում ա հետնել Մարսը, ձեր նախաձեռնողականությունը դուք էլ եք ուզում, դուք էլ դեմ չեք, երկրորդ տան ղեկավարը երկրորդում ուժեղ ա, հնարավոր ա ֆինանսական հաջողությունը լավ լինի ձեր մոտ, հատկապես որ ֆինանսների մոլորակին Վեներային տրին ա անում, Վեներանը ձեզ մոտ էս տարի ղեկավարելու ա 4-րդ-5-րդ տները, աշխատեք տնից, աշխատեք կրթության ոլորտում, դասընթացների ոլորտում և կգան ձեզ գումարներ, ամեն ինչի վրա վարագարական ցա, ստեղ ակտիվությունը լինելու ա տարվա երկրորդ կեսին, նուք ակրաս պրինցիպի հիմա, եթե հաշվենք դեկտեմբեր, հունվար, տեսեք հլը հենց փետրվարին, 29-ին, ես տարի կարծեմ նահանջ տարի էր, փետրվարի 29-ին, եթե շփոթվում եմ մարտի 1-ին, ինչ ա եղել ձեր մոտ լուսին Վեներադրինի շրջանակներում, հավանաբար աշխատավայրում կամ տանը գումարային անակնկալ, ձեզ լավ եք զգացել, լուսինը առուձի նշանում թագուհի եք զգացել, դուրս շատ ա գալիս ես, արև Յուպիտեր տրինը, ես երբ ա ակտիվացել, մի րոպե, դեկտեմբեր, հունվար, փետրվար, մարտ, ապրիլ, մայիսից ուրախ ա եղել, հունիս, հուլիս, այդ ուրեմն սա եղել ա հուլիսի 29-ին, այսինքն մի 3-4 շաբաթ առաջ, ոնց ա արտահայտվել ձեզ մոտ, արևը պարտնյորն ա էս տարվա մեջ, պարտնյորը ինչ-որ ճամփորդություն ա ունեցել արտասահման, պարտնյորը գումար ա շահել, պարտնյորը վիզա ա ստացել,
Ամեն դեպքում սահմանի հարցը ակտիվ է, տեսեք 12-ի ղեկավարին սեքստիլ է անում, 12-ի սպիդի վրա, կամ ձեր ամուսինն է վիզա ստացել, կամ դուք երկուսով ինչ-որ սենց պլանավորել, մի հատ կասեք, նանը ջան ինչ ա եղել հուլիսի 29-ին, հետաքրքիր է։ Ու տեսեք, հենց հիմա էլ ձեզ մոտ էս հավես բիսեքստիլի վրա է պլուտոնն է, պլուտոնը ձեր ստատուսն է կատեգորիան է, չգիտեմ աշխատում եք, թե չեք աշխատում, ամեն դեպքում հիմա ձեզ պետքա որ ամսվավերջում լավ գումարներ կան, երևի թե աշխատանքից կամ չգիտեմ ոչ աշխատանքից, տարին լավն է, վատը չի, ինձ թվում է մի քիչ նայեցի, մի պահ նայեցի։ Ինչ է սոլարը, ինչպես են կազմում այն։ Սերգեյ ջան, նայեք ոնց են կազմում սոլարը, բոլոր ծրագրերում կան, կազմում ենք նատալ քարտեզը, բոլոր ծրագրերում կա սալար, ավելացնում ենք սալարը, նշում ենք սալարը, և ծնունդից հետո որ օրն է որ նշեք, թեկուս հիմա նշեմ, ինքը մեկա բերելու է, նու էս իմ ծրագրում, ուրիշտեղ չգիտեմ ձեռքով ոնց են անում, ինքը մեկա բերելու է տարվա սալարի ակտիվացման ժամանակը ստեղ, դու կարող եք նաև համադրությունը նայել սալարի ու նատալի, ինչ թեմաներ են ակտիվանում, տեսեք կոնկրետ էս Էլինանուլի քարտեզի վրա ենք նայում, կոնկրետ էս տարի ասինձենտը ընկել է երկրորդ տուն, պլյուս մեկ իրա փողերին լավ լինելուն, ու արդեն այդքան տեսանք ինչքան ցուցիչներ կային ֆինանսական կայունության։ Սերգեյը նաև հարցնում է, էլի մի հատ է հարց կա ներքև նա երևի, խնդրում եմ նայեք տղային, հոկտեմբեր 2 իր ընտրալի համատեղելիությունը, նայենք, հոկտեմբեր 2, 20:45, տակ, 02:10, ոյ, որ թիվներ, մի րոպե ժամը գրեմ, 20:45, ինչ արեցի, 20:45, 99 թիվ, տեսնենք հիմա, չեք գրել քաղաքը, որ տեղ ծնվել, գրեք էլի քաղաքը, հետ շատ կարևոր է, հիմա կարող եմ ենթադրել Երևան, բայց եթե Երևանը չի, ափսոս, որ վատնում եմ ժամանակը մեր, տակ, ձեր տղային ինչ ձևի կին ա պետք, իրան պետք ա հոգատար կին, խելացի, որ փոքրերի հետ լեզու գտնի, քույրերին, եղբայրներին հարգի, սիրի, բայց երբ որ միջև դառնի իր ընկերուհին, պետք ա լինի սենց թագուհի, շատ նվերներ, ուշադրություն ձեր տղան կցուցաբերի իր հանդեպ, բայց որ դառնակին այդքան էլ չէ, դա թող իմանա այդ աղջիկը այդ մասին, 2001 հունվարի 4, ժամը չգիտեք, դե օքեյ, չգիտեք, չգիտեք, հունվարի 4/04/01/2001, ոչ ժամը գիտեք, ոչ քաղաքը գիտեք, գուշակ մանուշակը գուշակեց Երևան, հունվար 2001, տակ, էս աղջկան ինչ ձևի տղամարդը, ո, իրա լուսինը շատ լավն է, ցուլի մեջ, ձեր տղայի լուսինն էլ է լավը, ոչ մի խնդիր չկա, իրանք իրար ջանք ասեն, ջանքը լսեն, երկուսն էլ ամամներ են, էս աղջկա Վեներան որտեղ է, էլի ձկների նշանում, էս աղջկը մի քիչ ջուր, մի քիչ հող, ձեր տղան մի քիչ ջուր, մի քիչ կրակ, էս ջրի վրա կբարիշեն, հիմա էս աղջկան ինչ ձևի տղայա պետք, աշխատող, աշխատասեր, մի քիչ կարող է տարիքով մեծ լինի, ստեղ տարբերությունը 2 տարի է, ինչ ունի ձեր տղան կազիրոգում, ոչ մի բան, հողում ունի Յուպիտեր, Սատուրն է, Սատուրնի վրա էլ կհենվենք, էս կակրազիր աշխատասիրությունը, 17 գրադուս Սատուրն իր արևին տրին կանի, այս էն շատ լավ է, ընտիր, լավ է, ինչ ձևի տղայ է ուզում ես աղջիկը, տակտիչնի, ստրատեգիկ, փողերի հետ աշխատել կարողանա, հատկապես մեծ փողերի հետ աշխատել կարողանա, ձեր տղայի մոտ որտեղ է Մարսը, ձեր տղայի մոտ Մարսը այդեղ ջրում է, ինքը ուզում է ընդլայնի, բայց ասպեկտ չունի, հիմա եկեք հլը էս աղջկա տվյալները ներմուծենք ձեր որդու տվյալների վրա ու տեսնենք իրար ինչ կապ կտան մոլորակները, 04/01/2001, միացնում եմ կասմա գրաման, տակ, ըհը, նու էս արդեն անցյալ կյանքից եկած է, ձեր որդու լուսին ընկնում է էս աղջկա, նու ավելի շատ էս կյանքի թեմաների վրա, այսինքն էս կյանքում ձեր էս աղջիկը կօգնի, որպեսի ձեր որդին կոպիտ ասած ընտանիք կազմի, շատ հարմար է, շատ համատեղելի է ինձ թվում,
Տակ, արևը ինչ անում, արևը արևին քառակուսի անում, էդ էդքան էլ լավ չի, իսկ էմոցիոնալ մակարդակը, էս ձեր որդու էմոցիոնները, ձեր որդին շատ էմոցիոնալ է, ավելի էմոցիոնալ է, քան ձեր ապագա հարս, ձեր ապագա հարսը ահագին աշխատասեր ու կենտրոնացած, ու չեի ասի, որ շատ էմոցիոնալ է, բայց վեներաներն է քառակուսի են անում, տարբեր բաներ են ուզում, տարբեր կերպ են սիրում, տարբեր ձև են արտահայտում իրանց զգացմունքները, ստեղ ինձ թվում է մի քիչ կոնֆլիկտ կունենան սիրո լեզուների տարբերությամբ, որովհետև ձեր որդին ավելի ցուցադրական է սիրում, իսկ ձեր ապագա հարսը ավելի էմոցիոնալ թաքուն հոգա իր սիրո լեզուն հոգատարությունն է, ու ձեր հարսը անպայման կապահովի, որ ձեր սառնարանը միշտ լիքը լինի, ուտելիքը շատ լինի, բայց մերկուրիներն էլ են լարված օդ, տեսեք իրար հետ էլի քառակուսի են անում, դե 7 աստիճանա ասպեկտի տարբերություն, եկեք սրա վրա չբևեռվենք, տեսեք հուզական կոմպրոմիսի դեպքում հա հուզական մակարդակում ավելի շատ, բայց պրակտիկ գործնական մակարդակում իհարկե լիքը զիջումների պետք է գնան։ Ինչ է ինձ հարցնում Մելինեն, կարելի է նայեմ աշխատանքի առումով ինչ է սպասվում, 6686 էլի 5 ժամ դիապազոն 17:20 կնայենք, 6686 06 06 1986 15, օյ 17, կարծում եմ 17:20, որտեղ էր ծնվել Մելինեն, Մելինեն չի գրել որտեղ է ծնվել, իմ հիշողության վրա է հույսը դրել, դե հիշեմ որտեղ է ծնվել, Արտաշատ եմ գրում, աշխատանքը 6-րդ տունն է, կտրող ծակող գործիքներ, բայց Մելինեն դրանից հեռու է, MC-ն առյուծում, երեխաների հետ միգուցե, Մարսը 3-րդ տանը դասավանդում, կարարելներ, երեխաների հետ աշխատանք, հատկապես դասավանդում Մելինե ջան, շատ խորհուրդ կտամ, երևի դասապատրաստում, մանկապարտեզ, այդ կարգի, ինձ թվում է կստացվի, իսկ դուք ինչ կարծիք եք դրա մասին։